Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նույն տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք ազգային օրակարգ ուսակցության խորհրդի նախագահ, Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, պարոն Արա Հակոբյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Հակոբյան, ուրախ եմ տեսնելու ձեզ տաղավարում և նորից մենք կքննարկենք շաբաթվա կարևորագույն իրադարձությունները և այս պահին այն, ինչ այս պահին մենք ունենք, իսկ այս պահին մենք ունենք այսօրվա վերջին լուրը, որ Հայաստանի և Ադրբեջանի պետական սահմանի հանձնաժողովը ավարտել է համատեղ գործունեության կանոնակարգի հաստատման աշխատանքները, ինչ է սա նշանակում, նշանակում է, որ սահմանազատման սկզբունքները ամրագրող փաստաթուղթը ստորագրվել է, բայց թե որոնք են այդ սկզբունքները, ես համենայն դեպս չգիտեմ, եթե դուք գիտեք, մենք խոսում էինք այն մասին, երբ որ Տավուշում առաջին սահմանազատումը տեղի ունեցավ, ասում էին Ալմաթի հռչակագրի վրա է հիմնված լինելու այդ սկզբունքները, դա են լինելու, վերջերս Պուտինը և, չգիտեմ, Լավրովներով էր, նորից ասացին, որ Պուտինն էր Բաքվում, ասաց, որ սովետական քարտեզներ, սովետական շրջանի քարտեզներ մենք ունենք, մենք կուգնենք ձեզ սահմանազատել, այսինքն մենք այս պահին էլի չունենք սկզբունքներ։ Սկզբունքները կարծում եմ որոշակերպ արտահայտված կլինեն և դրա ինչպիսին լինելու մասին մենք հուսով եմ կիմանանք ավելի հստակ, երբ որ ներպետական ընթացակարգերը լինեն, այսինքն ըստ տրամաբանության, չնայած տվյալ դեպքում տրամաբանությունը կարող է դեր չի խաղալու, բայց այնուամենայնիվ ըստ տրամաբանությամբ սա այս կանոնակարգը պետք է առնվազն կառավարությունով հաստատվի, եթե ոչ ազգային ժողովով, որովհետև խոսքը գնում է սահմանների հստակեցման և սահմանների մասին ի վերջո վերջնական որոշում ընդունելու գործընթացի մասին։ Եվ այդ կանոնակարգը ստուգելիս, երբ որ դա կանցնի այդ ներպետական բաները, մենք այդ գործընթացները մենք կարող ենք կարծիք հայտնել, այսինքն իմանալ, մանրամասն իմանալ։ Մի բան հստակ է, որ ի վերջո խոսքը գնում է սովետական վարչական սահմանների մասին, առնվազն հայկական կողմը որպես իր մեծագույն երազանք տեսնում է դա, ադրբեջանական կողմի դիրքորոշումը դեռևս այդ տեսակետից իմ համար գոնե հստակ չի, որտեղ ադրբեջանական կողմը պնդում էր մինչ այդ, որ պետք է հատվածական սահմանագծում և սահմանազատում իրականացվի, այսինքն ամեն առանձին հատվածի համար հայ-ադրբեջանական շփման գծի պետք է լինի կարող է լինել առանձին մոտեցում, առանձին սկզբունք և առանձին քարտեզ։ Հիմա հայկականի երազանքը դա, այսպես եվ ասեցի, դա սովետական վարչական սահմանների միջպետական սահմաններ դարձնելն է, այսինքն դա նշանակում է, հերթական անգամ նշեմ, որ դրանով հայկական կողմը, կարող է ադրբեջանական կողմի հետ միասին այս անգամ արդեն, օրինականացնում է, փորձում է օրինականացնել 1921 թվականի Մոսկվա և Կարսի պայմանագրերը, և դրանով իսկ հայկական կողմը հրաժարվում է, պաշտոնապես փաստացի հրաժարվում է մեր հայրենազրկման, ցեղասպանության, առաջին հանրապետության բռնազավթման և բռնակցման այդ փաստերի հետ կապված պահանջատիրությունից, վերջնականապես փորձում է հրաժարվել, այսինքն ինչպես և մեր այսօրվա գործող վարչակարգի առաջնորդողն է ասում, մենք ունենք հայրենիք և հայրենիքը սա 29,000, չգիտեմ, 700, չգիտեմ, քանի 40 կիլոմետրանոց տարածքն է, մնացածը, որ այս տարածքից դուրս է, դա մեր հայրենիքը չի այլևս։ Պարոն Հակոբյան, եկեք վերադառնանք այսօրվա այդ լուրին, որ ինչ-որ բան է ստորագրվել, դա մեզ հուշում է, որքան գիտեմ, շատ վաղուց պետք է ստորագրված լինել և անթատ մենք ասում ենք, ահա, չեն ստորագրել, նշանակում է իրենք, ինչ-որ Հայաստան և Ադրբեջանը չլուծված հարցեր կան։ Ինչ է այս ստորագրությունը վկայում, ինչի մասին է վկայում, որ ինչի շուրջ են գոնե եկել համաձայնության երկու կողմերը։ Տեսեք, ինչի նորից, ինչի շուրջ են եկել համաձայնության, այսինքն որ սցենարն է, որտեղ ես առնվազն երկու սցենար ասեցի, մի սցենարը նախապես շրջան արվող լուրերի մեջ, նախապես ադրբեջանական սենարներ, որ ամեն հատվածը սահմանի
մեծ հատվածի մեծ բայց ի՞նչ սկզբունքով տեսեք սկզբունքը բառն ենք մենք օգտագործում չէ իրենք ասում են ամեն առանձին հատվածի համար իր սկզբունքը կլինի որովհետև ի վերջո Ադրբեջանը խուսափում էր արձանագրել էլի կրկնեմ մեր համար խիստ կապիտուլյացիան բայց գործող վարչակազմի համար երազանքի այդ Ալմատի հռչակագիր եւ սովետական վարչական սահմաններ սկզբունքը Ադրբեջանը հրաժարվում էր դրանից, որտեղ ի վերջո Ադրբեջանը իր պետության, այս պետության հռչակագրում արձանագրել է, որ ինքը իրավահաջորդն է 1918-1920 թվականի Ադրբեջանը եւ այնտեղ դրա համար իրանք ունեն առանձին քարտեզ։ Եվ այդ քարտեզի ինչ հատվածներով կամ ինչ մոտեցումներով իրենք կմոտենան, կիրականացնեն այս սահմանագծումը, սահմանագծումը, այս պահին իմ համար գոնե պարճի։ Եթե եկել են ինչ-որ համաձայնության, ենթադրում եմ, որ այդ երկու սցենարներից մեկը կամ կարող է լինի համատեղ սցենար, բայց դա մի ուրիշ բան կա եւ ձեր հարցի մեջ որպես ենթատես կարելի է դրան անդրադառնալ։ Ինչի հիմա։ Որովհետեւ այս գործընթացը ոնց որ թե սարեցված էր, ինչ եղա որ հիմա այս գործընթացը նույնիսկ ակտիվացավ, որ ինչ-որ փաստաթուղթ ընդունեցին համատեղ բովանդակությունը, ինչպես ասացի, հետո կպարզենք։ Եվ շարունակելու են սահմանագծումը եւ սահմանազատումը։ Նրանց առաջ եղավ երկու իմ կարծիքով կարևոր այցելություն։ Այցելություն 1, դա Պուտինի այցելությունն էր Բաքու, եւ ռուսական կողմը աներկբա Պուտինը անձամբ Լավրովը եւ դրանից հետո մնացած գործիչները Պիսկովը եւ այլն, ով ասես, Զախարովան ԱԳՆ նախարարի տեղակալներ, ով ասես, խոսում են նրա մասին, որ պետք է արագացնել սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը, պետք է Ռուսաստանը պատրաստ է առավելագույն աջակցությունը ցույց տալ դրա համար, քարտեզներ ներկայացնել, ինչ ասես, ինչ որ դուք ասեք, եւ դա եւնա շատ կարեւոր։ Եվ անպայման բացել արդեն Զանգեզուրի միջանց բառնել չեն օգտագործում Սյունիքը։ Նա Լավրովի ուղիղ խոսքից եմ ասում, Սյունիքը պետք է բացել եւ այդ ինչ որ հայկական կողմը հրաժարվում անել չնայած պարտավորվածը, պետք է Սյունիքով ճանապարհ տալ Ադրբեջանին դեպի Ադրբեջանի հիմնական հատվածից դեպի Նախիջևան ռուսական սահմանապահ վերահսկողության ներքո։ Այսինքն տպավորություն, որ Ադրբեջանում Պուտինի Ալիևի հետ այդ քննարկումների արդյունքում Պուտինը պնդել է դրա վրա եւ Ալիևը զիջել է, ասել է լավ։ Բան անենք։ Հիմա փորձենք դա ինչ-որ ձևով արձանագրել, որովհետեւ ռուսների համար դա կյանքի։ Ինչն է զիջել Ալիևը։ Զիջել է, որ հիմա այդ խնդիրը դնեն։ Զիջել է, որովհետեւ ադրբեջանական կողմի դիրքորոշումը հետեւյալն էր, ինչքան իրենք արտահայտել են ինչ այդ պահը։ Այն ինչ որ իրանք կարող են հիմա վերցնել, օրինակ Տաուշը վերցնում են, այն ինչ որ իրանք իրենց ուզած ձևաչափով չեն կարողանում վերցնել, դա դուրս է մնում այսպես կոչված խաղաղության պայմանագրից, հիշում եք, մենք դրա մասին խոսել ենք։ Հիմա այս պահին, քանի որ ռուսների համար կրիտիկական իրավիճակ է ընդհանուր առմամբ, ռուսական պետականության տեսակետից անգամ, եւ իրենց այս դեպի արևմուտք այս Սյունիքի ճանապարհը, կյանքի ճանապարհը փաստորեն իրենք դրանով փորձելու են ճեղքել բլոկադան, որի մեջ իրենք հայտնված են։ Եվ կարծում եմ Ալիևի հետ բանակցությունների ընթացքում դրա դիմաց ռուսները ինչ են զիջել, այդ կարելի է գուշակել, ենթադրում եմ դա հյուսիս հարավ ճանապարհի անցկացման բաներն են, պայմաններն են, դա նավթի գազի հետ կապված պայմաններն են եւ այլն։ Ղարաբաղի հետ կապված, Արցախի հետ, ապագայի հետ կապված խնդիրներն են, որտեղ բացարձակ ադրբեջանական օրակարգն է, թուրք-ադրբեջանական օրակարգն է աշխատում։ Եվ դա հիմա ակտիվացրել են ռուսական կողմը։ Պարոն Հակոբյան, ավարտեմ, մյուս այցելությունը։ Նորից իմ հարցը չէ, ինչն է զիջել Ադրբեջանը, ինձ համար բարձ չեղավ կներեք։ Ադրբեջանը զիջել է հետևյալը։ Ադրբեջանի եւ Հայաստանի հայկական կողմ կոչվածի միջև այս սահմանագծման, սահմանազատման եւ ընդհանրապես խաղաղության պայմանագրի այդ բանակցային գործընթացում եկել էին հետևյալ հանգրվանին եւ դրա մասին հայտարարություններ եղան եւ հայկական կողմը ներկայացնողներին եւ ադրբեջանական կողմից, որ այն խնդիրները, որի շուրջ պայմանավորվածություն այսօր չեն ձեռք բերում,
այդ խնդիրներ չեն մտնելու այդ խաղաղության պայմանագրի օրակարգի մեջ։ Եվ այդ խնդիրների մեջ էին սահմանագծման եւ սահմանազատման այս կանոնակարգման սկզբունքները։ Այսինքն խաղաղության պայմանագրի մեջ չէր լինելու փաստացի ռուսներին։ Որտեւ ռուսների համար դա առաջնայինն է։ Ռուսների համար այդ սահմանագծումը, սահմանազատումը եւ այդ համատեքստում նաեւ մյուս հարցը, որը նույնպես խաղաղության պայմանագրի մեջ նախատեսել են չունենալ, այսինքն նախատեսել են չունենալ այդ կոմունիկացիաների բացման խնդիրը։ Այսինքն ռուսական կողմի եւ ադրբեջանական կողմի համաձայնության արդյունքում այս սահմանագծման եւ սահմանազատման եւ ռուսական մասնակցությունը այդ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացներին եւ նաեւ Սյունիքով կամ Զանգեզուրի միջանցք ասած ճանապարհի խնդրի նորից առօրեական դարձնելը, դա հետևանք է Պուտին Ալիև բանակցությունների։ Ռուսները ինչի բանի հաճախ ասում են, «Է ռուսների ինչին է պետք այդ ճանապարհը, իրանք ուրիշ ճանապարհ ունեն», օրինակ Բաքու Թբիլիսի կարս։ Սկսենք նրանից, որ Բաքու Թբիլիսի կարս ճանապարհը այսօր դեռևս ռուսների համար, այսպես ասած, հասանելի չի, որովհետև վրացական կողմի հետ իրենց խնդիրները իրանք վերջնականապես չեն լուծել, բայց եւ մյուս ճանապարհը Պարսկաստանով Իրանով դեպի արևմուտք, այդ ճանապարհն է ռուսները կարող են, այսպես ասած, օգտագործել, բայց թե կա սկզբունքային տարբերություն։ Այդ երկու ճանապարհները անգամ եթե ռուսները կարողանան օգտագործել, ռուսները վերահսկողության տակ չեն։ Իսկ այն ճանապարհը, որ ենթադրաբար ուզում են բացել Սյունիքով, այդ ճանապարհը պետք է լինի ռուսների վերահսկողության տակ, եւ դա ռուսներին տարածաշրջանում իրենց ազդեցությունը վերականգնելու հնարավորություն է տալու։ Սահմանագծման եւ սահմանազատման այդ գործընթացը, որը լինելը, եթե լինի, ռուսական հարթակում եւ ռուսական տրված քարտեզնով, դա ռուսներին ազդեցության հավելյալ լծակներ է տալիս, ազդեցությունը վերականգնել լծակներ է տալիս։ Եվ սա է, որ Պուտին Ալիև, այսպես կոչված այդ բանակցային գործընթացի բաներից մեկն է եղել, հիմնական թեմաներից մեկն է եղել։ Դրա դիմաց ես ասացի, հավանական է շատ, որ հատուկ պայմանները Ադրբեջանի համար ստեղծվեց հյուսիս հարավ եւ նաեւ այս ճանապարհի մասով եւ բաների ենթակառուցվածքների գազ, նավթ եւ այլնի համատեքստում, բայց մի հատ ուրիշ բան էլ եղավ կարևոր, որին պետք է անդրադառնալ։ Ադրբեջանը BRICS-ի հայտ ներկայացրեց եւ Ռուսաստանը պաշտոնապես բան արեց, հայտարարեց, որ աջակցելու Ադրբեջանի հայտը BRICS-ում, որը Ադրբեջանի համար աշխարհքաղաքական իր կշիռը բարձրացնելու տեսակետից շատ կարևոր է։ Մյուս այցելությունը, որ եղավ անմիջապես Փաստորեն Պուտին Ալիևից հետո, դա Բայրամովի այցներ Թուրքիա։ Եվ Բայրամը Ֆիդան, այսինքն Ադրբեջանի եւ Թուրքիայի արտաքին բաների արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամանակ անդրադարձ է կատարվել նորից հայ-ադրբեջանական այս խնդիրներին եւ հատկորոշվել է հերթական անգամ, որ նրանք երկու պետություն են, բայց մի ազգ, այսինքն բոլոր հարցերը համակարգելու են, եւ ենթադրում եմ, որ ադրբեջանական կողմը անդրադարձել է նաեւ Պուտին Ալիև համաձայնություններին եւ աջակցությունն է ակնկալել Թուրքիային այդ պայմաններով այդ ճանապարհը եւ այդ սահմանագծում սահմանազատումը իրականացնելու։ Իհարկե մյուս հարցը իր հայտնի սահմանադրության, մեր սահմանադրության փոփոխության հարցը նույնպես բարձրացվել է այդ Բայրամովիդան հարցերի բանի ժամանակ, հանդիպման ժամանակ, որ սահմանադրությունը մեր պետք է փոխվի եւ բոլոր պահանջատիրական բաները, դրույթները կապված եւ Ադրբեջանի հետ, եւ Թուրքիայի հետ ցեղասպանություն, հայրենազրկում եւ պահանջատիրություն, դա պետք է դուրս գա։ Այս ամբողջը մի փաթեթով է։ Եվ այս ամբողջ փաթեթը հերթական անգամ ցույց է տալիս եւ հայկական կողմի անմիջական համաձայնությունը ստորագրել այս փաստաթուղթը հերթական անգամ ցույց է տալիս, որ մենք ունենք իրավիճակ, որտեղ կա ռուս եւ թուրք-ադրբեջանական տանդեմ հաղորդակցվող անոթներ, որ իրենք իրար հետ են բոլոր հարցերը իրենց ընդհանրական շահից փորձում լուծել, եւ Հայաստանում էլ ունեն նրանց կրծեր գործընկեր, իդեմս գործող վարչակարգ եւ Նիկոլ Փաշինյան, որը ընդամենը հրահանգ կատարող են
Եթե վարչապետը, շնորհակալություն, եթե վարչապետը հրահանգ կատարող է, ինչու են Ռուսաստանը առայսօր դեռ չունի իր այդ բաղձալի վերահսկվող հատվածը շարքում։ Պարզ, պարզ, որովհետև նույն Զախարովան օրինակ մի քանի օր առաջ իր տանի ժամանակ, խոսքի ժամանակ եւ միջև է ասել է Էրդողանը, միջև է ասել են ռուսական տարբեր գործիչներ, թուրքական, ադրբեջանական, որտեղ դրան դեմ է Իրանը։ Մեկ, Իրանը կտրականապես դրան դեմ է։ Երկրորդ, դրան դեմ է հավաքական արևմուտքը։ Հավաքական արևմուտքը ոչ թե ճանապարհին է դեմ, այլ դեմ է ռուսական վերահսկողությանը այդ ճանապարհի, համարելով, որ այդ ճանապարհի վերահսկողությունը պետք է լինի արևմտյան։ Իրանը դեմ է այդ ճանապարհին ընդհանրապես, սկզբունքորեն, այսինքն Իրանը դեմ է, որ հանկարծ իր համար չփակվի հայկական սահմանը, եթե օտարի վերահսկողություն լինի, Իրան-Հայաստան, այսինքն հյուսիս հարավ Հայաստանով տարաբանը սահմանը կարող է փակվի։ Իրանը կտրականապես է դեմ, հավաքական արևմուտքը դեմ է, որ դա ռուսական վերահսկողություն, դրա համար չկա։ Հիմա ռուսական բազմաթիվ անգամ այդտեղ ձեր եթերում ասել եմ, ռուսական այս պահին քամին ուժեղացել է, եւ հայկական իշխանական ֆլյուգերը պատտվել է դեպի Ռուսաստան եւ տվել է համաձայնություն։ Եվ տվել է համաձայնության սրան։ Հիմա ներողություն, տվել է համաձայնություն Սյունիքի միջանց կբացելու։ Չէ, տվել է համաձայնություն, չէ, տվել է համաձայնություն։ Ինչու չի տալիս Նիկոլ Փաշինյանը, եթե դուք համարում եք, որ նա հլու հնազանդ կատարում է։ Որովհետեւ դեռևս ռուսական ազդեցությունը։ Բայց չէ՞ որ Ռուսաստանը ճնշում է գործադրում Հայաստանի վրա։ Ճիշտ է, բայց Ռուսաստանի ազդեցության շումը ավելի թեթև է, քան արևմտյան եւ Իրանի ճնշումը։ Այսինքն, երբ որ ռուսական ճնշումը ավելի ուժեղ կլինի, այս դեպքում ընդհանրապես խնդիր չկա։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանը ցիտելով Էրդողանին, հայերի հետ խնդիր չկա այդ միջանցքը տալու, խնդիրը Իրանի հետ է։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանը այդ միջանցքը տվել է դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-10-ի այդ հայտարարության 9-րդ կետով տվել է այդ միջանցքը վաղուց, 4 տարի առաջ։ Բայց այդ միջանցքը տալու տեխնիկական մասը չի իրականացվում, որովհետև ասեցի արդեն, ռուսական ազդեցությունը նվազել է, արևմտյան ազդեցությունը աճել է, Իրանը կտրականապես դեմ է։ Երբ որ այդ խնդիրները հնարավոր կլինի լուծել, իսկ հնարավոր կլինի, թե չէ դժվար է ասել, ես հուսով եմ, որ ոչ, բայց եթե ենթադրենք հիպոթետիկ, ռուսները այնքան նորից ուժեղանան, օրինակ Թրամփը ընտրվի ԱՄՆ նախագահ, եվ ռուսների գործունեության համար կանաչ լույս տրվի, ապա այսօրվա օրը եկեք հիշենք իրար հետ, մյուս օրը ռուսական եւ ադրբեջանա-թուրքական պայմաններով այդ միջանցքը հայկական կողմը տալու է։ Եկեք փորձենք հասկանալ, ինչ է կատարվում Հայաստանում այս պահի դրությամբ։ Դուրս է պարզ էր հարցացանք այդ միջանցքի շուրջը։ Հիմա Հայաստանում ինչ-որ շրջաբերականի մասին են խոսում։ Դա նորություն չէ, որ Հայաստանում կան ուժեր, որոնք համարում են, որ այս ամբողջ արհավիրքներից կամ գալիք արհավիրքներից, որոնք էլի կապված են Թուրքիայի ներխուժման հետ, ենթադրյալ արհավիրքներից փրկումը, ինչպես է կոչվում, մյութենական պետությունն է, հա, մյութենական պետության մեջ մտնելն է Հայաստանի։ Եվ հիմա մենք սկսել ենք լսել, որ տարբեր քաղաքական գործիչներ, ոչ քաղաքական գործիչներ, ուժեր, ավելի-ավելի կամ ավելի բարձր են ասում այդ մասին։ Այսինքն ոչ թե այս ամբողջ մենք ներկայացրեցինք այս ամբողջ պատմությունը Ռուսաստանի դերակատարման հետ պատերազմի, ետ պատերազմյան շրջանի, այս ամեն ինչը հաշվի առնելով նաև, գիտենալով նաև, առաջարկվում է մյութենական պետության հովանին, հովանուտակ Հայաստանի կենսունակության շարունակությունը, հա, կենսագործունեության շարունակությունը։ Ինչպես եք դուք դա պատկերացնում, ինչու է դա արվում, եւ երկրորդ հարցն էլ տամ, որպեսզի այլևս չխանգարեմ ձեզ պատասխանի մեջ, երկրորդ հարցն էլ սեպտեմբերի մասին են խոսում, ասում են, ահա, սեպտեմբերին ինչ-որ մեծ ալիք է բարձրանալու
Բագրատ Գալստանյանը ինչ որ մեծ թուղթ է պատրաստել, ինչ անելիքներ կա, ինչ պետք է արվի եւ այլն, եւ ելի ուղղվածությունը գնում է դեպի Ռուսաստան, դեպի Մյունխենական պետություն։ Եվ կան ուժեր, ինչու եմ ասում, զուգահեռ process-ներ են լինում, եւ կան քաղաքական ուժեր, որոնք ասում են, պետք է հանրակրվե անցկացնել, պետք է ստորագրահավաք անցկացնել, պետք է Եվրամիություն, Եվրոինտեգրման ուղությամբ գնալ Մյունխենական, հիմա էլ ունենք Մյունխենական պետություն, Եվրոինտեգրում։ Տեսեք, սկսենք հարցերին, սկսեմ հարցերին պատասխանել ըստ հաջորդականության, ինչպես որ դուք տվեցիք։ Արտահոսքը, որը շրջանառվում է, ես անկեղծ ասած այդ արտահոսքի հավաստիությունը չեմ կարող որևէ կերպ հաստատել, բայց հաշվի առնենք այդ արտահոսքը եւ ձեր հարցին պատասխանենք։ Արտահոսքը դաշնակցության ընդհանուր ժողովի որոշումներից որոշակի հատվածի արտահոսք է, որը այդ ընդհանուր ժողովը տեղի է ունեցել 22 թվականի մարտ-ապրիլ ամիսներին, եթե չեմ սխալվում։ Հիմա այստեղ եւ արտահոսքի բովանդակությանը ես անդրադառնամ, եւ անդրադառնամ ամիսներին, որտեւ երկուսն էլ շատ կարեւոր են։ Մի անգամ չի, որ մեր քաղաքական ուժը եւ ես անձամբ այդում ձեր հարթակում ասել ենք հետեւյալը, որ Ռուսաստանի հարձակման նպատակը Ուկրաինայի վրա դա նոր միության ձևավորումներ։ Այսինքն ռուսները նախատեսում էին հետևյալը. նրանք Ուկրաինան բլիցկրիգ սկզբունքով պետք է գրավեին, որից հետո Ուկրաինան ինքը, Բելարուսը, Հայաստանը, Ադրբեջանը ենթադրաբար եւ որոշ միջինասիական երկրներ, ինչ եմ ասում որոշ, որովհետեւ օրինակ մասնավորապես Ղազախստանի մասով Չինաստանը ունի վերապահումներ, բայց այնուամենայնիվ որոշ միջինասիական երկրներ պետք է մտնեին նոր միության, եվրասիական միության, բայց արդեն քաղաքական միության շրջանակում։ Դրա համար անհրաժեշտ էր Ուկրաինայի պատերազմը արագ ավարտել։ Հիմա ամիսները, որ ես նշում եմ, պետք կարևոր են արտահոսքում նշված, որովհետև եկեք փորձենք վերհիշել 22 թվականի մարտ-ապրիլ ամիսներին ինչպեսի իրավիճակ էր ռազմաճակատում ռուս-ուկրաինական։ Ռուսական զորքերը փաստացի Կիևի ներքո էին գտնվում եւ բավականաչափ կանխատեսել էր թվում, որ պատերազմը արագ ավարտվելու է, եւ նաեւ մի քանի արդեն հանդիպում էր եղել մասնավորապես նույն Թուրքիայի, այսպես ասած, կազմակերպում, որտեղ արդեն ռուսները Զելենսկու հետ, հենց եւ նա ներկայացիչների հետ եկել էին որոշակի համաձայնության փաստացի Ուկրաինայի կապիտուլյացիայի վերաբերյալ։ Բայց չստացվեց, ինք կարծիքով երկու պատճառով, եւ ռուսները մի քանի անգամ դրա մասին խոսել են իրենք։ Մեկը, դա որ հավաքական արևմուտքի, մասնավորապես Մեծ Բրիտանիայի այն ժամանակվա վարչապետ Ջոնսոնի անմիջական միջամտությունը եղավ, եւ դրան այդ կապիտուլյացիան փաստաթղթին չհամաձայնվեցին դաշտային հրամանատարները Ուկրաինայում։ Եվ իրավիճակ փոխվեց եւ արդեն շարունակությունը գիտենք ինչ եղավ, հիմա դրան չանհատառնանք։ Դրանից առաջ էլի 22 թվականին բանի Ուկրաինայի վրա հարձակումից ամիջապես առաջ ռուսական կողմը Ադրբեջանի հետ, Ռուսաստանը Ադրբեջանի հետ հարձակումից Ուկրաինայի վրա մի քանի օր առաջ կնքեց դաշնակցային կրկնում, ոչ թե ռազմավարական, այլ դաշնակցային Союзнический հարաբերությունների մասին հուշագիր։ Այսինքն մենք նորից մի քանի անգամ ասել ենք, որ Արցախի հարցի ռուս-թուրքական լուծումը դա մաս էր այդ Մյունխենական պետության ձևավորման։ Այսինքն Արցախը պետք էր տալ Ադրբեջանին եւ ռուսները ամիջապես դա արեցին թուրքերի եւ ադրբեջանցիների հետ միասին, եւ Նիկոլ Փաշինյան կրծեր գործընկերոջ հետ կազմակերպված պարտություն իրականացրեցին հայկական կողմի համար, Արցախում մցրեցին ռուսական զորք, բայց ընդհանուր առմամբ Արցախը դիտարկվեց որպես Ադրբեջան, կնքվեց Մյունխենական, այսինքն դաշնակցային համաձայնագիր 22 թվականի սկզբին Ադրբեջանից, այսինքն թիկունքը ռուսները իրենց ապահովագրեցին թուրք-ադրբեջանական կողմի հետ գալով ընդհանուր համաձայնության։ Թուրքերն են ներկայացված եղան, այդ դեպքում մոռացել էինք, բոլորը մոռացել էին նաև ստեղ, որ Թուրքիան դա ՆԱՏՕ-ի այն ամենն է, ուրիշ դեպքում հիշում են։
Թուրքերը ընդհանուր մոնիտորինգ էին իրականացնում ռուսների հետ միասին Աղդամում դրած իրանց կենտրոնով, այս մասը փակեցին, մնաց Ուկրաինան, Ուկրաինայի խնդիրներ լուծում էին միութենական պետությունը ձևավորում էր, եւ այստեղա որ այդ մոտեցումը, որը արտահոսքի տեսքով մենք հիմա ունենք, շատեր, շատերի մոտ գերակա էր հայկական, այսպես կոչված քաղաքական եւ հանրային տիրույթում, որ միութենական պետություն այստեղ կարևոր բան եմ ուզում ասել, դա այդ սին հույսերը, որ որևէ կայսրություն, առավել եւս ռուսական կայսրությունը, երբևիցե լուծելու է մեր ազգային պետական խնդիրները, այդ սին հույսերը բերել են նրան, որ մենք եւ ցեղասպանվել ենք, եւ հայրենազրկվել ենք, եւ կորցրել ենք մեր հայրենիքի 90%-ից ավելին, եւ շարունակում ենք կորցնել այսօր, շարունակում ենք կորցնել, օրինակ կորցեցինք Արցախը, շարունակում ենք կորցնել եւ այսօր, այսինքն հույս ունենալ, որ դու կարող ես քո պետականությունը զիջել, շակերտներում սիրուն են ձևակերպում ազգային խնդիրներին, քո ինքնիշխանության չափը նվազեցնել ազգային խնդիրների համար, դա սին շատ վտանգավոր եւ կործանարար մոտեցում է, որի հետևանքներ մենք այսօր, որի արդյունքներ մենք այսօր քաղում ենք։ Այդ մոտեցումը 150 տարվա կտրվածքով իրականացվելա շատ ավելի մեծ Հայաստանում, 400 000 քառակուսի կիլոմետրանց Հայաստանում, մենք եկել հասնենք 30 000 քառակուսի կիլոմետրին, նայել դա էլ վստահ չի, որ կպահպանենք, եթե սենց շարունակվի։ Չի կարելի անկախությունը, պետական ինքնիշխանությունը փոխարինել որևէ կայսրության ներքո, որևէ սենց ասենք ինքնիշխանության, ինքնորոշման սկզբունքների որոշակի, այսպես ասած, բարեկեցիկ կյանքով չի կարելի, եւ այդ ինչ որ դուք հիմա կարդացիք, դրա դրսևորումն է։ Պարոն Հակոբյան, հիմա կներեք, ես ներող եղեք, այնուամենայնիվ ես հարցը նորից տամ, ինչու այսօր դուք բացատրեցիք, ինչու 22 թվականի տվյալ ամիսներին, այո, իմ հարցս վեր, դա մենք, չէ, մենք ես դան անդարձ եմ, մենք ինձ հարցս պետք է բերեք, ինչու այսօր նորից խոսվում է այդ միութենական պետության մասին։ Մյուս հարցն է, այսինքն ես առաջի հարցին էի պատասխանում հիմա, որտեվ առաջի հարցը այդ արտահոսքի մասին էր, հիմա անդառնանք երկրորդ հարցին, ինչի այսօր, էլի շատ պարզ պատճառով, որովհետև այսօր Հայաստանում գործող օտարի շահերը սպասարկող համակարգը իր բոլոր, այսպես ասած, մետաստազներով փորձ է անում վերջնականացնել Հայաստանի անկախ պետականությունը։ Եվ անկախ պետականության, այսպես կոչված, վերջնականացումը տարբեր պատճառաբանությամբ, այդում շահարկվում է այնքան անբարոյա, բայց այնուամենայնիվ շահարկվում է նաև Արցախի հարցը այդ ամեն ինչում։ Արցախը վերջնականապես հանձնվել է այդ մոտեցումների ներքո, բայց շահարկվում է դուրս եկել բան, պայքարի Հայաստանի ինքնիշխանությունը վերջնականապես ավարտելու, թե միութենական պետություն կոչվածի բանը ցուցանակին Հայաստան գրված կլինի, թե չի գրված լինի Հայաստանի մասով, դա այդքան կարևոր չէ, որովհետև այսօր հարմար պահ է, ինչով ասեմ, ինչով աշխարհակաղակական տեսակետից այսօր հարմար պահ է, կրկնվեմ, ԱՄՆ-ում նախընտրական փուլ է, եւ ԱՄՆ-ի նախընտրական այս թեժ շատ պայքարում դեռևս հստակ չի, թե որ կողմն է հաղթելու, կա Թրամփի կողմը, այսպես կոչված ՄԱԳԱ կողմը, հանրապետական չանվանեմ ՄԱԳԱ կողմը, եւ կա Հարիսի կողմը, նաեւ չի կարելի դեմոկրատական, այսինքն վերջի րոպեին Ռուսաստանի գնացք թռնելու, վերջի վագոնին թռնելու հնարավորություն դեռ կա, ավելին ասեմ, եւ փորձում են այդ հնարավորությունը օգտագործել, ավելին ասեմ, դա դեր ասած մի մասն է, հա, հեսա ավարտեմ իմ բանը, նկարագիրը, հետո դրան հանդարնեմ, դրան որտեւ գնացքը լավ օրինակա, եւ կա Հարիսի կողմը, որը չի կարելի ասել դեմոկրատական է, որովհետեւ ընդհանրենք հանրապետականների հոց հատված բավականաչափ, նույնիսկ բաց նամակներ են գրում եւ այլն, մասնակցում է այս ընտրությունն, եւ ասում է պետք է ընտրել ոչ թե Թրամփին, այլ Հարիսին, որտեղ ընտրությունը
ինչպես իրենք են ներկայացնում, հանրապետականները Հարիսի կողմից հանդես եկող, Թրամփ, ավելի շատ ոչ թե Հարիսի կողմից, այլ Թրամփին դեմ հանդես եկող, ասում են ընտրությունը Ամերիկայի մասին, ոչ թե կուսակցական այս անգամ։ Թրամփը ընտրվի, դա Ամերիկայի այս համաշխարհային տերության վախճանն է լինելու։ Եվ հայրենասիրությունը ընտրել Հարիսին։ Հիմա ռուսական կողմը եւ ոչ միայն ռուսական կողմը, սա էլ շատ կարեւոր է։ Հայկական կողմի հայության եւ հայկական կողմ, չասենք, Հայաստանի եւ հայության նկատմամբ թշնամաբար տրամադրված եւ թշնամաբար գործող երանկյունին, հիմա նշեմ նորից այդ երանկյունին, Ռուսաստան, Թուրք-ադրբեջանական տանդեմ, Իսրայել։ Այդ երանկյունին ունի մեծ երազանքային հույսեր Թրամփի ընտրության հետ կապված։ Թող ունենա Հայաստանի ներսում, ինչի՞ նա հնարան ունի։ Այ դա է։ Հնարանը վաղուց ունի։ Ինչու հայկական։ Միրա հնարանը վաղուց ունի, հնարանը գործակալական դա հայկական ուժեր չեն։ Կներեք, դա հայկական ուժեր չեն։ Դա Հայաստանում գործող օտարի շահերը սպասարկող ուժեր են։ Դրանք հայկական ուժեր չեն։ Դրանք գործակալական ցանցա, ազդեցության գործակալներ են եւ դա բուծվել է Հայաստանում 300 տարի շարունակ։ Մասնավորապես վերջին 30 տարին շարունակ։ Դա հայկական ուժեր չեն։ Դա հայության եւ հայկականության շահերի հետ ոչ մի կապ չունեն։ Պահնա հարմար է, ձեր ասած, ռուսական գնացքը կարող է ընդհանրապես կործանվի, կամուրջից դուրս ընկնի։ Եվ հիմա հույս կա դեռևս Թրամփ, աշխարհակաղակական իրավիճակ, բանի հավաքական արևմուտքի ընտրությունների հետ կապված մասնակցության նվազում, Հայաստանում եղած հակահայ վարչակարգ, այդ ամեն ինչը տալիս է հույս ոչ հայկական օտարի գործակալ ուժերին թռնել ռուսական գնացքի մեջ, եւ մեր հայության եւ հայկականության եւ Հայաստանի պետականության վախճանը դառնում արձանագրել։ Դրա համար հիմա սա վերջին հնարավորությունը կարողա լինել իրենց համար։ Հիմա երկրորդ զուգահեռ գործընթացն էլ ევրոինտեգրումն է։ Գիտեք, ես ევրոինտեգրման այդ գործընթացին անկեղծ ասած լուրջ չեմ վերաբերվում, շատ պարզ պատճառով, որովհետև որևէ, ընդհանրապես ասած, որևէ միտեղ ինտեգրվելու համար դու պետք է լինես, որ ինչ-որ մի բանին ինտեգրվես։ Դու պետք է քենից զրոյից տարբեր ինչ-որ բան ներկայացնես։ Հրավեր ստացել ենք։ Չէ, իհարկե։ Հրավեր չենք ունեցել։ Չէ, իհարկե չենք։ Դուք համարում եք, որ հրավեր չունեք։ Չէ, ի՞նչ հրավեր ենք ունեցել։ Օ, որտեղ է այդ հրավերը։ Միայն ես կուզեի տեսնել այդ հրավերը։ Չի եղել տենց հրավեր, ոչ մի տենց գործընթաց։ Մենք հնարել ենք Հայաստանի։ Ոչ, ոչ էլ հնարել են, ինչ-որ ուժեր կան, որոնք ոնց որ ինչ-որ այլ ուժեր այդ օտարի սպասարկու եւ օտարի հովանի տեսնում են, օրինակ Ռուսաստանը, ինչ որ ուժերը կան, որ այդ օտարի սպասարկու եւ օտարի հովանի տեսնում են ոչ Ռուսաստանը, օրինակ Եվրոմիություն կամ որևէ այլտեղ, չկա տենց բան եւ չէլ կարող լինել, որովհետեւ որպեսի որևէ մեկը գա կանգնի քո կողքը եւ համադրի իր շահերը քո շահերի հետ, դու պետք է դա նախաձեռնես, իսկ ոչ թե դու դա կարողանաս նախաձեռնել, դու պետք է ունես կայուն պետական ինքնիշխանություն եւ միջազգային սուբյեկտ այնություն։ Այդ երկու հիմնական բանն է, էությունն է, որ այսօր Հայաստանի Հանրապետություն կոչված միավորի մեջ չկա պարզապես։ Չկա։ Հայաստանը ոչ պետական ինքնիշխանություն ունի փաստացի, ոչ էլ միջազգային սուբյեկտ այնություն ունի փաստացի, որտեղ հենց այսօր ես մեր հաղորդման ընթացքում ասացի, Հայաստանում գործող վարչակարգը կատարում է օտարի հրահանգներ եւ կատարում է հետեւյալ սկզբունքով, որ կոմից ավելի բարձր են գորում, այդ կոմի վրա էլ թեքվում է։ Եվ ֆլյուգերի նման, եւ շարունակ պատտվում է։ Սա, երբ որ միչեվ սա վերջ տրվես ամեն ինչին, մեր հետ ոչ ոք լուրջ քննարկում, բանակցություն, այն էլ ինտեգրման վերաբերյալ չի ունենա։ Պարոն Հակոբյան, պատկերացնենք, ես այս ճոճանակ բառը երևի շատ եմ օգտագործում, բայց դե ճոճանակի ճոճանակ ենք պատկերացնում։ Չէ՞ որ ճոճանակը օդում չի լինում, ինքը սյուն, ինչ-որ հենասյուն է ունենում, որի վրա հենվում է ճոճանակը, որպեսի կամ այս կողմ թեքվի, կամ այն կողմ թեքվի, բայց միևնույնն է, ճոճանակի տակը հենարան կա։ Եթե մենք համարենք, որ դուք ասում եք, որ ոչ ես կոմ գնա, ոչ այն կոմ գնա, ոչ միտնական պետությունն է քո հարցերի լուծումը, ոչ ევրոինտեգրումն է քո հարցերի լուծումը, չէ՞ դուք դա եք ասում, այս ճոճանակը։ Ես ուրիշ բան եմ ասում, հեսա ասում։ Հիմա կասեք ինչ եք ասում։ Ոչ սա է։ Լավ, ասեմ, կան տեսակետ, որ պետք է
պետք չէ ոչ է սուղությունը ընտրել, ոչ է որևից է ուղություն պետք չէ ընտրել, այլ պետք է այս հենասյունը ամրացնել։ Այդտեղ հարց, այո, շատ գեղեցիկ է հնչում, շատ թվում է, թե ճիշտ է, ոչ միայն թվում է, թե այո, ճիշտ է, պետք է դու ինքդ քեզ ամրացնես, բայց այդ դեպքում արդեն ինչի հիման վրա ամրացնես, ինչ սկզբունքների հիման վրա ամրացնես, ինչ ձողի վրա ամրացնես։ Ուրեմն լավ հարց եք տալիս։ Սկսենք նրանից, որ ես չասեցի ճոճանակալ ֆլյուգերա, այսինքն նա քամու ուղղությամբ։ Չէ, դուք ֆլյուգեր ասեցիք իշխող վերնախավի։ Գործող վերնախավի եւ գործող։ Չէ, ես ասում եմ իրավիճակը, զուգահեռ գործընթացները ես նկատի ունեմ, ճոճանակ են։ Մեկը ես կողմը ասում, հեսա սեպտեմբեր կտեսնենք ինչ է լինելու, համենայն դեպս ասում են, որ լինելու է սեպտեմբերին, ես կողմ դեպի թեկում է լինելու։ Տեսեք, դա այդ ճոճանակի վրա Հայաստանը չի։ Այս անդառնանք հիմքերին, ինչ որ դուք ասում եք, այդ ճոճանակի վրա այդ բանի օտարի սպասարկու համակարգի տարբեր կողմեր են, բայց դա Հայաստանի հետ կապ չունի այն իմաստով, որ դա հայկական շահը չեն ներկայացնում, իսկ հիմա անդառնանքն ինչ որ դուք ներկայացրեցիք որպես հայկական շահ, այո, շատ կարևոր է, որ մեր հիմքում լինեն պետական ինքնիշխանությունը, ինչպես եւ ասացի, հայկականությունը, միջազգային սուբյեկտայինությունը, արժեքները, սկզբունքները, նպատակները։ Եվ այդ ամեն ինչը պետք է լինի հայկականության շրջանակում։ Ինչպես դա անել։ Դա ընդամենը մի տարբերակ է, այդ տարբերակը դժվար է, այդ տարբերակը երկար տարիներ է փորձ արվում իրականացնել, դեռևս արդյունավետ չի, բայց ուրիշ տարբերակ չկա պարզապես։ Տարբերակը հետևյալն է. օտարի սպասարկու հակահայ հակապետական ապազգային 30 տարուց ավել գործող համակարգը պետքա իշխանազրկվի, պետքա թույլ չտրվի, որպեսզի այդ համակարգը վերարտադրվի որևէ ձևում, որևէ միության մեջ, որևէ ոչ մի միությունից դուրս, դա կարևոր չի։ Հիմա դրա համար պետքա կարողանալ ազգայնական կրկնվեմ, ծանր բան եմ ասում, բայց դա տենց է, ես չեմ խուսափում ճշմարտությունից, ազգայնական ուժերի անհատների խմբերի միաբանում, իսկ այդ ազգայնական մասը մեր հանրության մեջ լուսանցքային փոքր է, մարգինալ է, մարգինալ է, բայց այդ մարգինալ ուժը, քանի որ այդ քանակ մարգինալ քանակը, քանի որ ինքը այդ իմ ասած սկզբունքները եւ այդ կշիռը հայկականության էությունը իր մեջ ներառում է, ինքը ծանր է, պարզապես փոքր է, եւ այդ փոքրի միաբանումը շատ դժվար գործընթաց է։ Քայլ առաջին միաբանում, քայլ երկրորդ իշխանության վերցնելը, պետք է իշխանությունը վերցնել այս համակարգից, սա է ճանապարհը, ուրիշ ճանապարհ չկա։ Բագրատ Գալստանյանն էլ է իշխանություն ուզում վերցնել։ Բագրատ Գալստանյանը իշխանությունն է ուզում վերցնել հենվելով այն իմ ասած համակարգային ուժերի վրա, որտեղ այն սկզբունքները եւ այն ուժերը, որի վրա Բագրատ Սրբազանը հենվում է իր շարժման շրջանակում, նրանք նույն 30 տարի այս համակարգը ներկայացնող ուժերն են եղել, ուրիշ ուժ այնտեղ չկա, նրանք բոլորը, այդ ինչի մասին մի քիչ առաջ խոսում էինք, այս կամ այն հովանու տակ Հայաստանի ապագան տեսնող ուժերն են։ Պարոն Հակոբյան, եկեք վերջին հատվածն է մեր հարցազրույցի, փորձենք հասկանալ։ Դուք ասում եք համակարգը պետք է փոխվի եւ ասում եք իշխանություն պետք է վերցվի։ Սրանք դուք չեք տեսնում, որ տարբեր խնդիրներ են։ Չեմ տեսնում։ Որովհետեւ եթե դու իշխանություն ես փոխում եւ չունես այն համակարգը, որով դու փոխում ես եղած համակարգը, ասելով չի, դեկլարատիվ չես կարող ասել, համակարգ ենք փոխում։ Նիկոլ Փաշինյանն էլ, եթե հիշում եք, իր ամենագեղեցիկ ճառերի մեջ 18 թվականի համակարգային պետք են լինեն փոփոխությունները, հիշում եք, չէ՞, այդ ձևակերպումը։ Այդ ձևակերպումով կարելի է դրոշի նման, դրոշակի նման, այսպես ասել, ասելը մի բան է, անելը մեկ այլ բան է, եթե դու փոխում ես, դու պետք է ներկայացնես ինչով ես փոխում։ Նիկոլ Փաշինյանը փոխեց։ Ոչ, իհարկե, այդ դրա մասին է խոսքը։ Ինչ արեց։ Այս ինչ է անելու մյուսը, որը փոխելու է Նիկոլ Փաշինյանին։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը եկեք ժամանակը չի երիքի, որ երկար իմ ասելիքս հետեւյալն է։ Եթե մենք այսօր էլ Նիկոլ Փաշինյան փոխենք այս կարգախոսով, բայց չունենանք, չունենանք
այն համակարգը, որով պետք է փոխվի, եթե դուք համակարգը փոխեք, Նիկոլ Փաշինյանը ինքնստինքյան արդեն չի համընկնի այս համակարգի հետ, ինքն իրան պետք է… Չէ, ձեր ասածը հակասական է եւ իրականանալի չի։ Ես չեմ վիճում ձեզ հետ, ես ուզում եմ հասկանալ, ինչ է նշանակում համակարգային փոփոխություն։ Հարցը տվեցիք, թող պատասխանեմ։ Ուրեմն հնարավոր չի, հնարավոր չի առանց իշխանության համակարգային փոփոխություն ունենալ, որտեղ գործող համակարգը որևէ կերպ թույլ չի տվել եւ թույլ չի տալու իր վերահսկողության ներքո իրեն հակառակ մրցակից թշնամի, եթե կուզեք, այլ համակարգի ձևավորում։ Նա թույլ չի տալու, թույլ չի տվել եւ դա հնարավոր չի։ Այսինքն ձեր ասածը անհնարին է։ Գործող համակարգի փոփոխությունը պետք է լինի իշխանությունը վերցնելուց հետո։ Իսկ իշխանություն վերցնելը կարող է լինել միայն, ինչպես եւ ես ասացի, առաջամարտիկների այդ շերտի միաբանությամբ, որոնք ազգայնական են։ Աշխարի բոլոր հնարավոր արմատական համակարգային փոփոխությունները եղել են այդ բանաձևով։ Որևէ տեղ չի եղել այլ համակարգի ձևավորում, հետո եղած համակարգի դուրս մղում, չի եղել այդպես բան։ Եղել է իշխանություն վերցնել, հետո արմատական համակարգային փոփոխություններ անել։ Ես Նիկոլ Փաշինյանի մասին հարցը հենց այնպես չտվեցի, ինչ դրոշ էր թափ տալիս Նիկոլ Փաշինյանը, կարևոր չի։ Նիկոլ Փաշինյանին իշխանության է բերել գործող համակարգը։ Դա մեր համակարգային արմատական փոփոխություններ չի եղել ու չի կարա լինի, որտեղ Նիկոլ Փաշինյան ներկայացնում է Հայաստանը իշխող համակարգը 30 տարի, նրա հերթական ներկայացուցիչն է։ Իմ ասածը այլ բան է, ազգայնական այդ առաջամարտիկների շերտը պետք է վերցնի իշխանությունը եւ ազգային ազատել, ասեմ, որ մյուս հարցը չտրվի, ազգային ազատագրական պայքարին հատուկ միջոցներով վերցնի իշխանությունը եւ իրականացնի համակարգային արմատական փոփոխություններ։ Սա է, որ պետք է իրականացնել, այլ ճանապարհ չկա։ Այսինքն այդ նոր համակարգային փոփոխությունները, որ դուք ասում եք, դրա տեսլականը դուք ունեք, դրա սկզբունքները դուք ունեք, դուք պատկերացնում եք ինչ է նշանակում բավականաչափ համակարգային փոփոխություն։ Շնորհակալ եմ պարոն Հակոբյան այսօրվա զրույցի համար, ներող կլինեք, ես ճշտող հարցեր եմ տալիս։ Սիրելի հայրենակիցներ, Արա Հակոբյաններ մեր հյուրը, ազգային օրակարգ ուսակցության խորհրդի նախագահ, Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, զրուցվարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։